Հայցե վազգություն զարթոնք, Արարչի կամոլք Վահագնը գալիս, արթնացեք հայեր, նորից զարթոնք է, նորից ցնծում են աստվածներն Հայոց, հայեր, արթնացեք, Վահագնի հուրն է, որ կոծի նորից մեզ կտա հզոր կորովը Հայոց, Արարչի կամոլք Վահագնը եղել աստվածը լուսե արորդու համար, հազարամյակներ պղծելով անվերջ չկարողացար համոզել դու մեզ, որ նա է, Սուրբը նա է ընդրված Արարչի որդին։ Դու միշտ էլ եղել, կաս ու կմնաս սրպապիղծ վիշապ, վիշապը երբեք չի կարող ծնել աստված մեզ վայել, վիշապից միայն վիշապ է ծնվում։ Կանգ առեք մի պա, մոլորյալ հայեր, աստվածները մեր Արարչի կամոլք հրով են օծում ոգիները մեր, Վահագնի հուրն է, Վահագնի թուրն է, Վահագնի լույսն է սնում մեզ նորից, ոչ թե անպիտան մի նկար խամրած, ոչ էլ մի պիղծ գիրկ մթով ողողված, ոչնչացնելով, գողանալով դուք մեր սուրբ մատյաններ, չեք կարող պղծել անցյալ լուսե, կվերականգնենք մեր սուրբ մատյաններ, նորից կլցվեն մեր սուրբ ոգիներ լույսերով անմար։